Պարոն Հովակյան, Փաշինյանը ճնշումներ է գործադրել ձեր վրա, որպեսզի իրենց ձայները Լավ էլի, լավ էլի, լավ էլի, Ժորժ ջան, ես կոչ եմ անում քաղաքական գործիչները, քաղաքական կուսակցությունները, իրենց քաղաքական բանավեճը, իրենց քաղաքական գործան ոնց ծավալում են, թող հարգելի լավ էլի, ասենք ինչ ճնշում։ Պարոն Հովակիմյան, ասենք Պարոն Հովակիմյան, հարգելի ես, ուրեմն տեսեք արձանագրությունները, 2005 հատ արձանագրություն։ Եթե ձեզ հետաքրքրում է, այդ արձանագրությունները կարանք հնարավորություն տաք, ուզում եք, չգիտեմ, նկարեք, ով որ ցանկանա կարող է անգիր անել, բայց կա 2005 հատ արձանագրություն, այդ թվում այն արձանագրությունները, որտեղ որ արձանագրեց են այն թվերը, ինչ որ մեր Բարգավաճ Հայաստան կուսակցության գործընկերները արձանագրել են, որը այս է մեր թվերը։ Եթե ուզում եք, խնդրեմ ծանոթացեք, ի ներկայումս էլ ընթանում է վերահաշվարկը։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։